Ձեզ սարգելի այնակիցներ, նորից ուրբաթոր է եւ նորից մենք պետք է ամփոփենք անցնող շաբաթը եւ այսօր մենք կամփոփենք անցնող շաբաթը իմ ընկեր եւ գործընկեր ռեֆորմիստների կուսակցության նախագահ Վահան Բաբայանի հետ։ Փաստորեն անցած շաբաթը անցնող շաբաթ, այսպես ասած, սկզբում նշմարվեց նրանով, որ դիմընտրություններում մենք տեսանք բավականին խայտաբղետ իրավիճակ, հա, մի կողմից մենք տեսանք ինչ որ որոշ տեղեր, հա, օրինակ Մասիսը, Վանաձորը եւ այլն, որոշ տեղեր, որտեղ դիմությունը միավորվեց, որտեղ դիմությունը դրեց նաեւ, ուրեմն, թեկնածու ուժեղ անդիմությունը հաղթեց։ Եվ մենք տեսանք նաև այն, որ շատ տեղերում անդիմությունը հանդես էր գալիս ինչպես ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, այսինքն բազմաթիվ թեկնածուներով եւ չկազմակերպված, չմիավորված թեկնածուները շատ անգամ թուր, եւ ստացվեց, որ Նիկոլը որոշ մարզերում նույնիսկ տոկոսային առումով հենց մի բանից շատ ձայն ստացավ, որոշ մարզերում ցածր ձայն ստացավ։ Այ բերեք մի հատ փորձենք հասկանալ, ինչ ցույց տվեց այդ ամբողջ իրավիճակը եւ ինչու էլի ընդդիմությունը դեկտեմբերի 5-ը չսարքեց մի հատ միասնական ճակատով, որպեսզի ուրեմն Նիկոլի ձայները նվազեցներ եւ վերցներ տեղերում ամենուրեք իշխանությունը։ Այն ինչու դա ձեր կարծիքով այդպես պատահեց։ Շնորհակալ եմ նախրավերի համար, պարոն Մաբուխանյան, նշեմ, որ իրոք դիմընտրությունները լուրջ ազդակ էին այն բանի համար, որ եթե միավորումները մեծ լինեն, այսինքն ընդդիմադիր դաշտը գնա կոնսոլիդացիայի, այս թավշյա իշխանությունը ընդհանրապես շանս չունի վերարտադրվելու, այսինքն իրենք ուղղակի ձայն չեն ունենա, որովհետև իրենց թեկնածուների մակարդակով ներկայանալիության բավականին թույլ են։ Երկրորդը, գլխավոր կապիտուլյանտը չնգավ փողոցներով, միգաֆոնով ման չեկավ այս անգամ, դա էլ մեծ ազդեցություն ցավ, որտեղ որ ինքը անձամբ է մասնակցում, ամենայն դեպս ավելի տպավորիչ արդյունքներ էին լինում, բայց այս անգամ էլ երևի հաշվի առնելով նախորդ փորձերը, որ կարող է ոչ այդքան, հա, հյուրընկալ ձևով ընդունեն տարբեր համայնքներում, ինքը խուսափեց մասնակցությունից, հասկանալով, որ դա կարող է ավելի վատ վարկանիշային խնդիրների առաջին կանգնեցնել։ Բայց ինչ վերաբերում է կոնկրետ տեղերում անցկացված ընտրություններին, մենք պետք է ֆիքսենք, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այլևս այն իշխանությունը չէ, ինչը ուներ, վերցնենք, հունիսի 20-ի զերված ազգային ժողովի ընտրություններում, որովհետև այն ժամանակ ինքը ստացել է այդ նույն չընտրված համայնքներում ավելի շատ ձայն, քան որ ինքը հիմա ստացավ, դա ակնհայտ է։ Բայց այստեղ մենք ունենք նաև տեսարաններ, որտեղ նա փորձում է իշխանության թեկնածուների պարտությունը կոմպենսացնել ուժային ռեպրեսիվ միջոցներով, որը որ տեսանք Վարդենիսի օրինակում, որը տեսնում ենք հնարավոր է մոտակա ժամանակում այլ համայնքներում ինչ որ գործեր հարուցվեն, մարդկանց ինչ որ նեղություններ տան եւ այլն, այսքան խոսք գնում է նրա մասին, որ իշխանությունը ոչ մի կերպ չի ուզում համաձայնվի, որ ինքը այլևս անելիք չունի, որ սպառված է եւ իր այդ գործիքակազմը, եթե դնի մի կողմ, նա ուղղակի վստահություն այլևս չունի Հայաստանում, որովհետեւ դրա վառ ապացույցն է նաեւ երեկվա Գելապի հարցումները, որտեղ մոտ 50%, հա, մարդիկ հարցվածների շատ վատ են գնահատում իշխանության գործունեությունը եւ չեն վստահում Նիկոլ Փաշինյանին։ 18 թվականին նույն Գելապի անցկացրած նույն հարցումների համաձայն այդ թիվը կազմում էր 3.5%։ Հետևաբար դուք պատկերացնում եք 33.5%-ից հետո, ընդամենը մի քանի տարի հետո այդ թիվը կազմում է արդեն 50% գրեթե։ Դա ակնհայտ է։ Այդքանից հետո հələ զարմանալի է, որ այդքան է կազմում։ Պետք է որ կազմեր 99%։ Զարմանալի չէ, որովհետև իրենց տեղեկատվական հոսքերը, իրենց տեղեկատվական տեխնոլոգիաները, որոնք կիրառում են, մանիպուլյացիաները, նախկինների վերադարձով վախացնելու այդ փորձերը, հա, իբր թե ինչ որ բաները բերեցին, խնդիրների առաջ կանգնացրեցին։
Բայց դա չի նշանակում, որ դեռևս կան կողմնակիցներ եւ հիմնականում մարզերում, ես ասեմ, եթե Երևանում լինի ընտրություններ, ավելի վատ արդյունք են գրանցել։ Դե, եթե հիշենք ազգային ժողովում, ժողովի ընտրությունների ժամանակ Երևանում արդեն վատ է, 40% էր։ Հիմա ավելի վատ է լինի։ Մարզերում մոտավորապես 50-ից 60։ Հասկանալով այս ամենը, մենք պետք է նաեւ հասկանանք, որ խնդիրը արդեն ոչ թե մարդկանց մեջ է, որ այն ժամանակ մարդիկ չէին պատկերացնում, մարդիկ դեռ հավատում էին եւ այլ եւ այլ։ Հիմա էլ կան այդպիսիներ, բայց դա արդեն քանակ չի, որ դու իշխանություն ձևավորես։ Ինչ է պետք դրա համար։ Պետք են ուժեղ լիդերների շուրջ համախմբված, ուժեղ կոնսոլիդացված ընդդիմություն, որը կարողանա միասնական հանդես գալ, որը մենք չունենք։ Եկանք հասանք, ասում է, կարևոր կետի, հա։ Տեսեք, ոչ միտեղ գլխավոր ընդդիմությունը, այսինքն Հայաստան Դաշինքը, որպես Հայաստան Դաշինք, որը այսօր հանդիսանում է, ուրեմն, գլխավոր ընդդիմադիր պարլամենտական ուժ, չներկայացավ այդ որպես այդպիսին ոչ մի տեղ, ոչ մի մարզում, ոչ մի ուրեմն համայնքում, եւ փաստորեն դրա փոխարեն մենք տեսանք այս մարդու անվան Դաշինք, այն մարդու անվան Դաշինք, երբ նոր ստեղծված ինչ-որ կուսակցություններ, որոնց անունները արդեն մենք սկսում ենք կամաս-կամաս շփոթել, որովհետեւ այնքան շատ են ձևավորվում, որ չգիտես։ Եվ սա ինչ է նշանակում։ Մի կողմից նշանակում է, որ մեր մոտ չկա ընդդիմություն, եւ մյուս կողմից նշանակում է, որ ընդհանրապես քաղաքական համակարգ չի ձևավորվել երկրում, որովհետեւ եթե քաղաքական համակարգ ձևավորվեր, հա, ասենք, այն երկրներում, որտեղ կա քաղաքական համակարգ, գիտեն, ասենք Անգլիայում կա 3 կուսակցություն։ Այդ 3 կուսակցությունը իրար մեջ անընդհատ ուրեմն պայքարում են, ամեն մեկ իր գաղափարախոսությունը փորձում է առաջ տալ։ Միացյալ Նահանգներում իշխանության համար պայքարում են 2 կուսակցություն։ Ինչ ընտրություն կլինի, 2 կուսակցությունը պայքարում են իրար համար։ Այստեղ մենք տեսնում ենք կուսակցությունները սնկի նման աճում են, ամեն մի ընտրությունից առաջ նորանոր տասնյակներով նորանոր կուսակցություններ։ Այդքան մարդ արդեն չկա, կուսակցությունները աճում են, աճում են։ Այսինքն մի կողմից դա, մյուս կողմից այն կուսակցությունները, որոնք որ պետք է որ մասնակցեին ընտրությունների, հա, ասենք օրինակ Հայաստան Դաշինքը, նա չմասնակցեց, եւ ուրեմն դրանով նույնպես իմ կարծիքով կամա թե ակամա աջակցեց Նիկոլին, Նիկոլը կարողացավ պահպանել իր ուժը, իր տոկոսային գոնե, տոկոսային առումով, եթե ոչ բացարձակ թիվը, այո, շատ ճիշտ է, բացարձակ թվով անկում է ունեցել, բայց տոկոսային առումով նա շատ տեղերում պահպանել է իր իշխանությունը։ Նայեք, ձեր հարցը ունի 2 բաղադրիչ։ Նախ առաջի մասին անդրադառնանք, կապված Ամերիկայի կամ Անգլիայի, հա, Միացյալ Նահանգների քաղաքական համակարգի կառուցվածքին։ Մեր քաղաքացիներից շատերը, մեր երկրում շատերը չգիտեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում իհարկե կա 2 կուսակցություն, որոնք պայքարում են ընտրությունների մեջ, բայց այնպես չի, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում այդ 2 կուսակցություններն են։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կան տարբեր կուսակցություններ, շատ կուսակցություններ, իհարկե։ Ուղղակի որոնք հարում են, այսպես կոչված, հա, եւ քվոտավորված իրենց զայնի իրավունքն ու իրենց բանը ունեն այդ 2 կուսակցությունների մեջ, եւ իրենք պահպանում են իրենց կուսակցությունները։ Այսինքն կան տարբեր կուսակցություններ, էլի, բայց այնտեղ կա քաղաքական համակարգ, որը ստիպում է, որ այդ փոքր կուսակցությունները, պահպանելով իրենց դիրքը, իրենց տեղը կամ իրենց, այսպես ասած, առանձին գործունեության բանը, ֆրոնտը, գաղափարապես այս կամ այն թևի մեջ են մտնում եւ ընտրություններում պայքարում են իրար դեմ, բայց այդ կուսակցությունները կարող են նաեւ մասնակցել ընտրությունների հանրապետականի կամ դեմոկրատական կուսակցության ֆորմատներով։ Ամերիկայում դա արդեն դարերի փորձ ունեցող, կարելի ասել, համակարգ է, որը ձևավորվել է։ Գուցե եթե 18 թվականի իշխանապողությունը չլներ Հայաստանում եւ 18 թվականի այս քարուքանդ արած համակարգերը այսօր մենք չապրենք այս ժամանակաշրջանում, գար ինչ որ մի ժամանակ, որ Հայաստանում էլ տեղի ունենային խոշորացման գործընթացներ, ոչ թե կամաս-կամաս գնում էր այս ժամանակ, հագման առումով, ոչ թե կուսակցությունների լուծարման եւ ընդհանրապես 2 կամ 3 կուսակցություն, այլ կուսակցությունների տեղաբաշխման, քաղաքական բևեռների ձևավորման, ըստ գաղափարախոսության, պապանողականության, ազգային գաղափարախոսության եւ ասենք ավելի ազատական երկրներ, այսինքն սա կարող լիներ։ Այսօր մեր երկում ոչինչ չկա, ուր մնացած
քաղաքական համակարգ չի կարելի։ Մեր երկրում պետական համակարգն է քայքայվել։ Մեր երկրում բոլոր համակարգերը էրոզիայի են ենթարկվել։ Այսինքն փողոցից լակոտները եկան, լակոտոկրատիա ստեղծեցին։ Դա նորույթ է, բանա։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն թիմ ընտրություններին, ուրեմն այդ մասնակցելու տարբերակներին, նայեք, ասենք, այո, այս անգամ մի տեսակ տրենդային դարավ անուն ազգանուններով դաշինքների գոյությունը։ Առաջին հայացքից կարդում էիր եւ այդ դաշինքի անուն ազգանունը որևէ բան չէր ասում քեզ, բայց այդ դաշինքները գործում են եւ ընտրվում են։ Ստեղ նաեւ էլի պետք է ուշադրություն դարձնենք մեր ազգային առանձնահատկություններին եւ մենք ինչքան էլ խուսափենք դրանից, ցավոք սրտի մեր ազգի մեջ դա ներքաշված է, այսինքն մարդիկ շատ անգամ ընտրությունների գնում են անձերի հետևից եւ մեր մոտ անձապաշտությունը շատ ավելի դեր է գաղափարների խաղում, քան գաղափարները։ Հետևաբար, եթե նույնիսկ ես էլ, դուք էլ բազմաթիվ անգամ փորձել ենք ընտրությունների մեջով անցած մարդիկ են եւ տեսել ենք, որ համարան դեպս մարզերում մարդիկ ասում են, «Էս ինչի կուսակցությունը»։ Այն ինչի կուսակցությունը։ Նույնիսկ մարդիկ շատ անգամ կուսակցությունների անունները չգիտեն։ Ես վստահ եմ հիմա, որ նույն Նիկոլի կողմնակիցների մեծ մասին հարցրեց, նրանք չեն տարբերի իմ քայլը, ասենք, չգիտեմ, Նիկոլի կուսակցունից, ԿՊ-ից, հա, նրանք չեն հասկանա, որը ինչ է։ Այդ Նիկոլի կուսակցուն վերջ Նիկոլ գնում ընտրում են։ Եվ կա նաև այդպեսի քաոս են ստեղծում։ Քաոսային մի բան է, հասկանում եք, եւ մարդկանց մոտ էլ հիմա ասենց է, հիմա քաղաքական համակարգը հասել էր նրան, որ մարդիկ, երբ որ ասում ես կուսակցություն, մարդիկ մի տեսակ բան են լինում, հասկանում եք, ինչ-որ մոտները, ինչ-որ բնած դա առաջանում, թե ինչ-որ հակակրանք է առաջանում, ինչ-որ խնդիր է առաջանում, եւ քաղ տեխնոլոգները, եւ ես կարծում եմ, որ այդ անձապաշտական մոլուցքը եւ մոտեցումը եւ սովորությունները, որը եղել են մեր ժողովրդի մեջ եւ այսօր էլ ավելի են աճել, մանավանդ լոկալ տեղային մակարդակում բերեց իր արդյունքը, այսինքն շատ ավելի հեշտ էր ընտրել Պողոս Պողոսյան դաշինքին, որտեղ Պողոս Պողոսյանին իմանալով ասում են, դա Պողոս Պողոսյան դաշինքն է, անկախ նրանից Պողոս Պողոսյանը դաշնակցական է, հանրապետական է, մյուս կուսակցություն, կապ չունի դա, արդեն Պողոս Պողոսյան անվանման եւ անձի հետ էր կապվում ընտրությունները, որը բերեց նաեւ ընտրողներին, պետք է սա օբյեկտիվորեն մենք հասկանանք, որովհետեւ փորձը դա է ցույց տալի եւ Նիկոլ Փաշինյանը հասկանալով այս տեխնոլոգիան, եթե որ ինչքան քաոս ստեղծեց, գուցե ինքը չհասկանալով էլ, բայց իրեն գլխան խորուրդ տվեցին, նա ափալ-թափալ մեխանիզմով ինչի համար վերացեց մեծամասնական ընտրակարգը, կամ ռեյտինգային ընտրակարգը, ասենց ասեմ, որովհետեւ լավ հասկացա, որ եթե հունիսի 20-ի ընտրությունները անցնեին նաեւ ռեյտինգային ընտրակարգով, ինքը չէր կարողանալու դներ այնպիսի հեղինակավոր մարդկանց մարզերում, որ այդ մարդկանց անվանումով կուսակցությանը ձայն դար, բայց հակառակ թևը այս տվյալ դեպքում ընդդիմությունը եւ երկրորդ նախագահի շուրջամախմբած մարդիկ եւ երրորդ նախագահի շուրջամախմբած մարդիկ այնպիսի մարդիկ էին, որոնք տեղերում ունեն հեղինակություններ եւ իրենք մենակ իրենց անձի գոյությամբ այդ ընտրություններին իրենք առելի քանակի ձայն կբերեին, բայց այստեղ պետք է ուրիշ բան մենք նայենք, տեսեք, հեղինակություն ունեն, այո, շատ մարդիկ, բայց մեզ մոտ նաև ֆեոդալական համակարգի նման մի բան է ձևավորվել։ Այսինքն այս մարզում կամ այս քաղաքում կա այս ֆեոդալը, որը ունի լծակներ, ունի ռեսուրսներ, այդ մարզում կամ այդ քաղաքում բնական ռեսուրսներն են եւ այլն, եւ այդ ֆեոդալը մի օր հրշի է, հետո գալիս է Քոչարյանի օրոք, Քոչարյանական է, հետո գալիս է հանրապետական օրոք, հանրապետական է, հիմա ԿՊԱ-ական, նույն մարդիկ հիմա արդեն նույնիսկ փոխանցում են իրենց զավակներին այդ ֆեոդալական կալվածքը, այսինքն Հայաստանում ոչ միայն քաղաքական համակարգ գոյություն չունի, Հայաստանում գոյություն չունի անգամ դեմոկրատական համակարգի մոտ նման, գոնե շատ հերու, ուրեմն նմանականություն, որովհետև ֆեոդալական համակարգ է, այս ռեգիոնում են, գիտենք, այս ֆեոդալն է եւ վերջ, այլ դու ինչ ուզում ես արա, այս ֆեոդալն է կամ այս օլիգարխն է, անուն դնենք օլիգարխը, այո, ձեր ասած պայմանական ֆեոդալը անվանումները փոխում է կուսակցությունների եւ փորձում է մնալ, անթատ մնալ ջրի երեսին, սովետի վաղ կոմունիստներ, հետո ՀՀՇ-եր, հետո հանրապետականներ, հիմա ԿՊ-ա, վաղը չգիտեմ ինչ կլինի, հիմա արծը սրանում է, ի՞նչ պետք է մենք անենք, որ այդ ամենից ձերբազատվենք, այո, այո, ի՞նչ պետք է անենք, որտեղ մարդիկ դա են ուզում ես լսեն, մենք ունենք անելու ընդհանրապես մի բան, մենք պետք է կարողանանք քաղաքացիների մեջ, հա, քաղաքացիների մոտ արտնացնենք այն միտքը, որ
իրականում իրանք են կառավարման մասնակցելու գործընթացի հիմնական շահառուն, այլ ոչ թե այդ կալվածատերը, որը ի դեպ ուզում էր անել 18 թվականին հենց այս կապիտուլյանտ իշխանությունը, այսինքն իրենք պայքարում էին իբր թե դրա դեմ, բայց եթե այն ժամանակվա այսպես կոչված ֆեոդալները իրենք ընտրվում էին, բայց նաև հոգում էին լոկալ առումով, հա, իրանց տարածաշրջանում խնդիրներ, մարդկանց օգնում էին, հարցեր էին լուծում, որը օգտակար է լինում ամբողջ պետության համար, այսօր այդ մարդկանց մեծ մասին նեղացրեցին, այդ մարդկանց մեծ մասին, չգիտեմ, քրեական գործեր հարուցեցին, հետապնդեցին, եւ այ հիմա ոնց որ մենք ենք ասում քաղաքացիների, բան, այդ քաղաքացիներից եկածները դարձան նույն ֆեոդալները, այսինքն այս պարագայում էլ այդ ֆեոդալները գնացին, ուրիշ ֆեոդալներ ծնվեցին, այսինքն եկան նորերը, եւ այդ հոսանքը եւ կա որ հին մարդիկ, ովքեր եւ կա որ հինը, հա, դրա համար ինքը տասնամյակներ շարունակ, դրա համար ուժեղ պետության ղեկավար է պետք, դրա համար պետք է ուժեղ պետական համակարգ, այսինքն այդ համակարգը պետք է այնպիսին լինի, այ հիշում եք որ սովետական տարիների մարդիկ պատմում են, ես իհարկե չեմ կարող դա տեսած լինել, բայց տարիքով մարդիկ մեզ պատմել են միշտ, որ ասում են, այն ժամանակ մարդիկ վախենում էին, որ հանկարծ մի հատ կգրեն Մոսկվա եւ հարցը կլուծվի։ Հիմա հասկանում եք, այս սովետական ժամանակաշրջանից դեպի անկախության ժամանակաշրջան մեր հասարակության մոտ բնազդաբար այդ Մոսկվայի, հա, ինստիտուտը պետք լիներ, պայմանական ասած Մոսկվայի, հա, որ ինչ որ մի հատ վերջին ինստանցիա, չէ՞, օրինակ նույնիսկ հումորով, բայց եղել են մարդիկ, որոնք գրել են Մավզալեի Լենինին նամակներ, որ ընդդեմից պետք է այդ հարցը լուծվի, հասկանու՞մ, մարդիկ հավատացել են եւ լուծվել են այդ հարցերը, մի տրակտորիստ մի խնդիր ա ունեցել, հա, մի ռեգիոնում նամակ ա գրել պոլիտբյուրո, որ իրան նեղացնում են կամ ինչ-որ այդ հարցը լուծվել է, հանձնաժողովը եկել է հարցը լուծել, հիմա ինձ ասեք, տվյալ գյուղում երբ որ ինչ-որ մեկին նեղացնում են, ինչ-որ մեկը ունի մեծ ֆինանսական ռեսուրսներ ու ինքնա տեղի, հա, հենց ասեմ քյոխվեն, քյոխվեն, ում վրա այդ մարդիկ հույս դնեն, ում բողոքեն, ինչ անեն, այսինքն պետության ղեկավարը, այն վերջին ինստանցիայի եղած մարդը պետք լինի այնպիսի մարդ, որ իմանա, եթե այդ մարդը իմացա, որ տենց բանա կատարվում, ով ուզում արնի, այդ մարդիկ պատժվելու են, կամ չի թույլ տալու, որ համայնքի եւ ժողովրդի հաշվին ինչ որ մի բան, հասկանում եք, բայց դա նաեւ պետքա չլինի կեղծ բարեպաշտություն, դա նաեւ պետքա չլինի կեղծ իբր թե ժողովրդավարություն, որովհետեւ Նիկոլի նման բանա փարիզիություն չպետք է լինի, այո, շատ կներեք, ես կարողա մեր խոսակցության լոգիկայից դուրս բան ասեմ, բայց դա էլ կա, եկեք հաշվի առնենք, որ պետքա մենք օբյեկտիվ լինենք, կա ուտեղ կա որ այդ քողվա կոչված ձեր ասած ֆեոդալը այնքան հարցնուցի ժողովրդի համար, որ այդ ժողովուրդը հենց ուզենա, որ այդ ֆեոդալը լինի դա։ Դա լինի, բայց դա պետք է լինի իր գործնեությունը օրենքի շրջանակներում մեկ։ Երկրորդը, իր ընտրությունը պետք է լինի օրինական։ Դա չի քննարկվում, բայց ինչի վրա կառուցվեց 18 թվականի իշխանապողությունը, որ ինքը այդ էս ինձ ասել, լավ մեքենա է քշում, ես այդ մեքենան չունեմ, ուրեմն ինքը թալանչի է։ Այսինքն պետության ղեկավարը ոչ թե պետքա տոնտա, որ մարդիկ այդ պրոլետարիատական հա ինչ որ բաներով մտածեն, այլ որ օբյեկտիվ արդարություն լինի, որովհետև մենք տեսել ենք, չէ՞, որ շատ մարդիկ կան, որ օրենքով աշխատել են, օրենքով փող են վաստակել կամ օրենքով այսօր ինչ որ բաների են հասել, բայց այդ մարդկանց հավասարացրեցին այն իրական կոռուպցիոներ թալանչիների հետ, ովքեր որ ստաց թալանչիները սարքում, թալանչիները չպատասխանատվություն չկրեցին, հա, իսկ ուժես երկիրը դեռ ուժես ազգը, դրա համար ամեն ինչ հարաբերական է եւ պետք է օբյեկտիվ նա, բայց ես հիմա ուզում եմ անցնեմ այն թեմային, որը դուք բարձրացրեցիք, սովետական միության ժամանակ ասացիք այսպես էր, եւ մի դրական օրինակ բերեցիք, որ կար բավականին կենտրոնացված պետություն, պետականություն, պետական համակարգ, եւ յուրաքանչյուր քաղաքացի կարող էր իր հույսը դնել այդ պետական համակարգի կողմից պաշտպանված լինելու վրա, բողոքում էր եւ ստանում էր պաշտպանվածություն, սովետական այսօրերին 30 տարի առաջ փլուզվեց սովետական միությունը, արդեն բոլորը գիտեն, որ դա արևմտյան հատուկ ծառայությունների օպերացիա էր, հա, եւ բայց այ մի մասը մարդկանց այսօր վերագնահատում, այն ժամանակ բոլորը ուրախանում էին, բոլորը ուրախանում էին, որովհետեւ բոլորի ականջի մեջ էր Ամերիկայի ձայն ռադիոկայանը, հա, ազատություն ռադիոկայանը, նման բաներ, որոնք
մարդկանց ուղը բնականաբար տաշել էին, և մյուս կողմից, այո, արդեն այդ մանավանդ այդ վերջի տարիներին մենք տեսանք, որ և կոռուպցիոն դրսևորումներ կար, և այլևան, և տնտեսական խնդիրներ կար, բայց այնուամենայնիվ, օրինակ իմ կարծիքով սովետական Հայաստանը դա մեր վերջին 1000 տարվա, մեր ժողովրդի վերջին 1000 տարվա մեջ ոսկե դարն էր, այն առումով, որ գոնե ետպատերազմյան տարիները, մանավանդ 60-ական, 70-ական, 80-ական թվականներին մենք ունեցանք չտեսնված ծաղկունք Հայաստանը կառուցվել է 80-ականներին, դա լրություն չի։ Բոլոր ասպարեզներում և թեև նույնը կարելի ասել ավելի վաղ տարիների վերաբերյալ, և այստեղ մենք պետք է հասկանանք, որ տեսեք, շատ անգամ էլ եմ ասում, դա իմ կարծիքով զուտ արևմտյան կամ թուրքական հատուկ ծառայությունների օպերացիաներ են փորձել, ուրեմն սևացնել այդ տարիները, սևացնել սովետական Հայաստանի նվաճումները, և ուրեմն դրանով կանխել հայ-ռուսական հարաբերությունները, կանխել ուրեմն այն տենդենսները, որ այսօր ժողովուրդը ասում է, մենք պետք է ելնենք Ռուսաստան հետ։ Այդ ձեր կարծիքը սովետական միությունը, սովետական Հայաստանը, համաձայնվեք այդ։ Ես համաձայն եմ ձեր ասած մտքերի հետ, որովհետև եթե ինչ-որ մարդ ասի, որ սովետական միության տարիները նամանավան ձեր մատնանշած 70-ական, 80-ական թվականները ոսկե դար չէին, այլ չգիտեմ ինչ-որ կապիտուլյացիայի կամ պարտության կամ կործանման տարիներին, այդ մարդը ինձ թվում է հոգեկան որոշակի խնդիրներ պետք է ունենա, նոր ասի։ Բայց կարող են վճարել այդ մարդուն նաև և պատվիրել։ Ես խոսում եմ այն մարդկանց մասին, ում չեմ վճարում, ուղղակի ասում, բայց եթե մարդը ապրել է ու տեսել է դա ու հակառակն է խոսում, բնականաբար, որ հատուկ ինստիտուտներ են երևի թե աշխատել այդ ուղղությամբ, որ մարդկանց սովորացնեն, թե ինչպես փոխեն մարդկանց մտածելակերպը, որը որ հեռու պետք չի գնալ, մենք այսօր ենք դա տեսնում, երբ որ մարդիկ ասում են, որ 20 տարի մենակ թալանել են այս երկիրը, ոչինչ չեն արել։ Այն պարագայում, երբ որ ասենք Ղարաբաղը չենք փորձրել, բանակ ենք ունեցել, խաղը ապրել ենք, բայց էլ ասում են, դա այն ժամանակ տվեցին հողերը։ Այսինքն դա մարդկային մասաների մանիպուլյացիայի տարբերակ է և տեսակա, որ իրականացվեց սովետական միության փլուզման այն սկզբում։ Եվ Գորբաչովի ընդգալը Մոսկվայում այս ամենամեծ հարցականներից մեկն է, թե այդ մարդը ոնց հաջողվեց իրեն գալ իշխանության, հետո իրականացնել այն իբր թե բարեփոխումները, որը իրականում բերեց մի հսկայական գերտերության կործանման։ Այդ ամեն ինչ ես կարծում եմ դեռ պատմաբանները երկար ժամանակ կգրեն, դեռ կխոսեն և կվերլուծեն, բայց ակնհայտ է նաև մի բան, որ 30 տարվա ընթացքում շատ հանրապետություններ ոչ թե ձեռք են բերել ավելի շատ բան իրենց այսպես կոչված անկախ լինելուց, որովհետև հավատալու էլ չի, որ ԱՊՀ երկրների գրեթե մեծ մասը կարող էր անկախ որոշումներ կայացնել գլոբալ հարցերում։ Եկեք անկեղծ լինենք, որ երբևիցե ոչ գերտերություն հանդիսացող, քիչ ռեսուրսներ ունեցող, շատ մարտահրավերներ ունեցող յուրաքանչյուր պետություն գլոբալ հարցերի կայացման դեպքում ունենում է նաև գլոբալ գործընկերներ, որից ունի որոշակի կախվածություն։ Եվ այդպես էլ եղավ, Պրիբալտիկան անցավ Եվրամիության տակ, հա, Ադրբեջանը Թուրքիայի տակ, Մոլդովան Ռումինիայի տակ, ուրեմն Վրաստանը էլի Թուրքիայի, հա, Թուրքիայի տակ, Վրաստանը ուզում էր գնալ ՆԱՏՕ և Ամերիկա, բայց ընդդեմ Թուրքիա, որտեղ ընդ ճանապարհին իրան սպասում էր, ի դեպ դա այդ նույն ճանապարհը մեզ է սպասում, բայց մեր ավելի դաժան, որովհետև մեզ կոտորելու են վրացական հակամարտությունը, գոյակցությունը կոտորածներով չի անցե։ Այո։ Իրենք կգտնեն լեզու և այսօր էլ գտել են։ Եվ վրացիները այդքան չեն խանգարում թուրքերին, ինչքան հայերը։ Բնականաբար։ Հայերը մենք ունենք պատմական խնդիրներ, աշխարհագրական խնդիրներ, և ունենք աշխարհագրական այնպիսի դիրք, որը իրենց աչքը, հա, այդ դիրքի վրա, և ունենք ցեղասպանության չփակված հարց, որը այսօրվա իշխանությունները ես վստահ եմ ուզում են փակեն, և այդ edge-ը փակելով նաև ծառայություն մատուցեն այն պետությանը, որը այսօր դրա մասին երազում է, դրա համար խոսելով սովետական Հայաստանի մասին, ես կարծում եմ, որ
պետք է պատմական եւ քաղաքական գնահատականներ տրվեն այսօրվա մեր գործիչների, մեր սերնդի կողմից, որովհետեւ դա եղել է մի ժամանակաշրջան, որ կառուցվել է Հայաստանի այսօրվա հանրապետությունը։ Կառուցվել է շինարարություն, տնտեսություն, արդյունաբերություն, կուլտուրա, հա, ուրեմն կրթություն, այսինքն այդ ամեն ինչը հասկայական ազգաբնակչություն։ Մենք համարում մոտեցել ենք 4 միլիոնի սահմանակցին։ Եվ դեմոգրաֆիկայի խնդիրները բերել են հասցրել մեզ ամիջակ։ Իմ կարծիքով, այսինքն իմ կարծիքով չէ, շատ մարդկանց մասնագետների կարծիքով, ովքեր հաշվարկել են այդ էքսպրոպալիացիային արել, եթե սովետական միությունը չքայքայվեր, այսօր Հայաստանում կբնակվեր 5 միլիոն հայ։ Այսպիսի, ուրեմն, դրա փոխարեն մենք ունենք 2, հա, 2.5 լավագույն դեպքում։ Եվ դուք պատկերացրեք դրա տնտեսական նշանակությունը, եթե սովետական միությունը չէր փլուզվում եւ ազգերի, այսպես ասած, հա, միջազգային այդ հակամարտությունները ոչ թե սրվում էին, այլ սառեցվում էին կամ չէին էլ լինում, ասենց ասեմ։ Ինչ էր տեղի ունենում։ Ճանապարհները բաց, կոմունիկացիաները բաց, տնտեսության ծաղկում, մեծ շուկա, 180 միլիոնանոց շուկա, որը իրար հետ կապող օղակներով 180 միլիոնը դուք հիմա հիմիկվա բնակչություն եք ասում, Պուտինը լավ ասեց, որ եթե սովետական միություն չփլուզվեր, այդ ամբողջ ուրեմն տարածքում այսօր կբնակվեր 500 միլիոն մարդ։ Դա, դա շատ հասկայական շուկա է։ Դա կներ աշխարհի թիվ 1 շուկան, որը նույնիսկ եթե փակեր իր ամբողջ սահմանները, իր շուկայով ինքը կապրեր հարյուրավոր տարիներ իր անվտանգության համակարգով ամենջով։ Դե դրա համար էլ փլուզվեց։ Դրա հենց այդ նպատակով էլ փլուզեցին, որ հետո հատիկ-հատիկ բոլորին, հա, ինչ ուզեն են էլ անեն, ոնց որ այսօր պրակտիկապես բոլոր երկրները, ովքեր ունեին մասնակցություն Սովետական Միության Հանրապետության, պրակտիկապես բոլորը տուժեցին, հա, եւ չկա օրինակ, որ ասես այս մարտիկ, նույն Պրիբալտիկան, որը կարծես թե ամենալավ վիճակում համեմատաբար հայտնվեց, գոնե պատերազմներ չեն եղել, բայց բնակչության կրճատումը այնտեղ հասել եմ էլին մոտավորապես 30-40% այդ հանրապետությունը մանավանդ Լատվիայը։ Բայց գիտեք ինչ, շատերը ինչ են ասում, ասում են, այ տեսեք, հա, ճիշտ է, տնտեսությունը զարգանում էր, բնակչությունը ավելանում էր, կրթությունը աճեր տալիս, մշակույթը ազգային, ընդ որում ազգային հայկական մշակույթը ծաղկունք էր ապրում եւ այլ, քաղաքաշինությունը, գյուղատնտեսությունը, բայց դեմոկրատիա չկար։ Դեմոկրատիա չկա, այ չէիր կարող դուրս գալ փողոց ու ասել, ասենք, չգիտեմ, այ ղեկավարը լավը չի։ Հիմա եկել ենք, հասել ենք մի վիճակի, որ եթե դու ասես, որ ղեկավարը լավը չի, մի հատ օրենք հանեցին, որ պետք է դատեն քեզ քրեական, հա, հիմա դեպուտատները ընտրված բանտում են, հիմա ընտրված դեպուտատին ելույթ ունենալու ձեռներից քաշում, քաշում են ոտերի ձեռներից, քաշում են ինչ-որ մարդիկ, ինչ-որ զինված մարդիկ, հա, հա, քաշում են դուրս։ Հիմա մենք տեսնում ենք, որ մարդը ընտրվել է տեղական ընտրություններով, որտեղ լավ չի ընտրվել, իա դուրը չի գալի Նիկոլի, մարդուն կալանավորում են։ Մենք տեսնում ենք, որ ուրեմն ինչ դեմոկրատիայի մասն է խոսքը, երբ որ մարդը իր տանը ապրած, մեկ էլ իրան ասում են, գիտես ինչ, դու արդեն Ադրբեջանում ես ապրում, հա, կամ էլ գալիս են վիզա կտրում են։ Այսինքն այդ դեմոկրատիան, որ 30 տարի իբր թե մեզ օգնում էին կառուցել արևմտյան ընտերությունները, հա, Միացյալ Նահանգներն էր անընդհատ խոսում դեմոկրատիա, դեմոկրատիա, Եվրոմիությունն էր խոսում դեմոկրատիա, բայց այդ դեմոկրատիան այդպես չկառուցվեց, եւ այսօր զարմանալի է, որ Հայաստանը, որը ըստ էության հակադեմոկրատիկ, հա, բոլոր ցուցանիշները կան, ասում են, նոր թվարկեցինք եւ կարող ենք միջև առավոտ թվարկել այդ հայտարարակ, բան լրագրողների հանդեպ չէ կարող։ Բայց որևէ մեկը այդ դեմոկրատիայի բացակայության մասին այսօր չի խոսում, որտեղ այդ ոչ դեմոկրատիան ձեռնտու է այսօր այդ ուժերի, որոնք ամեն օր քարոզում են դեմոկրատիան։ Ովքեր, հա, գրում էին, հա, եթե լինեին ինչ որ ուրիշ իշխանություններ, որոնք չընդունեին իրենց ասասները, հա, բայց լինեին ավելի դեմոկրատ կան այսօր, է այդ մարդիկ ամբողջ օրը մի հատ ծառ կտրելու համար, մի հատ շենք ծուր կառուցելու համար Պենտագոնից հայտարարություններ էին արել, ամբողջ հարցը սրան մեջ։ Շատ ճիշտ եք, բայց այդ պայմաններում ծաղր է, երբ որ Հայաստանը, հա, հրավիրվում է դեմոկրատիայի ֆորումին։ Այո։ Հիմա հա պետք է առավել ծաղր է, որ Հայաստանի թիվ 1 բռնապետը հրավիրվում է այնտեղ ելույթ ունենալ։ Ելույթ ունենալ։ Դա անհասկանալի է, եւ ստացվում է այսպես, որ ամբողջ խնդիրը այնպես է, որ ով որ իրենց կամքը կատարում է, արևմուտքի կամքը կատարում է,
Իսկ արևմուտքը տվյալ դեպքում հավաքական հասկացողություն է, դա եւ Միացյալ Նահանգներն են, եւ ուրեմն Եվրամիությունն է, Մեծ Բրիտանիան այդտեղ հատուկ առաջին ջութակի դերում, եւ Թուրքիան է այդ նույն ուրեմն միասնականության մեջ, ՆԱՏՕ եւ այլ եւ այլ, դրանք ուրեմն համարվում են դեմոկրատական։ Ով որ չի կատարում այդ կամքը, համարում են հակադեմոկրատական, հա՞։ Այո, եւ գտնում են պատճառներ, որ այդ մարդկանց սարքեն հակադեմոկրատական գործիչներ։ Այսինքն խնդիրը տվյալ դեպքում Հայաստանի հանդեպ քաղաքականությունը իրականացնելն է, որպեսզի մեզ կտրեն Ռուսաստանից։ Միանշանակ, դա հիմնական իրենց պլանն է։ Հա, կտրելով իհարկե Հայաստանը կսարքեն Թուրքիայի վիլայետ։ Դե Վրաստանի նման, մենք երբ որ մեր դեմքը թեքենք դեպի արևմուտք, Եվ ուզենանք սլանանք առաջ դեպի։ Դուք լավատես եք։ Ճանապարհին մեզ Թուրքիան է կուլ տալու։ Հարգելի, դուք լավատես եք։ Վրաստանի նման չի լինելու, կոտորելու են, հողերն է ձեռներից է սառնելու են։ Ես մի գրամ անգամ չեմ կասկածում այս սցենարի մեջ։ Հենց որ եթե Վրաստանի նման լինի, մեղ տարբերակով։ Ասեմ ավելին, եթե հակառուսական տրամադրությունները այնքան բարձրացնեն եւ իբր թե հայ-թուրքական այդ քիրվայությունը դարձնեն կյանք, կյանքի կոչեն եւ բերեն իմեր իրական կյանք, եւ չեմ բացառում նաեւ այն պահը, որ կարող է այդ տեխնոլոգիաները օգտագործելով նաեւ ռուսական բանակի հանման հարցը դնեն այստեղ ռուսական բազաների։ Մենք ոչինչով չենք տարբերվում Աֆղանստանից, երբ որ հայերը սամալյոտի հերթ են կանգնելու, որ փախտեն Հայաստանից։ Դա պետք է գիտակցեն, շասից բռնվում են։ Այո, դա պետք է շատ հստակ գիտակցեն բոլոր հայկական ազգանուն ունեցող մարդիկ, որովհետև մեզ ինչպես կոտորել են 100 տարի առաջ, ինչպես կոտորել են 30 տարի առաջ, ինչպես կոտորեցին այս 44-օրյա պատերազմում, այնպես է կոտորելու են հիմա։ Եվ վաղը, քանի դեռ մենք չենք գիտակցել, որ մեր միակ գործընկերը, ընկերը, բարեկամը, դաշնակիցը, պաշտպանը դա Ռուսաստանն է։ Ուրեմն մենք միշտ ուժելու ենք, միշտ մեզ խփելու են, միշտ մեզ կոտորելու են, այնքան, ինչքան որ մենք միշտ չենք հասկացել այդ պարզ ճշմարտությունը, որ նույնիսկ այսօր, երբ որ 44-օրյա պատերազմի ավարտից հետո ռուսական խաղապա կոնտինգենտը կանգնեց Ստեփանակերտում եւ հարակից տարածքներով եւ գոնե պահպանվեց հայության այն մասը, որը որ այնտեղ ապրում է հիմա, հա, ու այն փոքր տարածքը, որը պահպանվեց, էլի այսօր ասում են, ռուսնա մեղավոր։ Էլի ասում են, ռուսը որ գնա լավ կլինի։ Էլի ասում են, ռուսն էր սա պատերազմի մեջ մեղա։ Այսինքն դա, հասկանում եք, քրոնիկ հիվանդագին ինչ որ ագիտացիա է, որի տակ մնացած են մարդիկ։ Կան մարդիկ, ովքեր փող ստանան, ասեմ, կան մարդիկ, ովքեր պարզապես, այո, այդ մանիպուլյացիայի ենթարկվում են, հա, չունենալով ինչ որ գիտելիքներ եւ այլ եւ այլ, ենթարկվում են այդ ամենօրյա տոտալ մանիպուլյացիան։ Եվ բայց այդ մանիպուլյացիա իրականացնողները վստահ եմ, որ հանդիսանում են այս կամ այն ուրեմն երկրի ուրեմն գործակալներ, ովքեր դրա համար ուրեմն ունեն իրենց անձնական շահը։ Վերցրեք լրահոսում, նայեք կանկայքեր գրում են օրինակ։ Բայդենը իր զորքով եկավ Հայաստան, շուտով Մակրոնը կգա Շուշին ազատագրելու եւ այլ, այսինքն մարդիկ կան, կամ հոգեկան հիվանդ, այդ ասում են, որ ռուսը գնաց ամերիկան 8 րոպեում ստեղ մեզ էս, դա հոգեկան հիվանդություն ցենկում, ես կամ հոգեկան հիվանդ են, կամ առավոտը ստանում են գումար, իրիգուն արտաբերում են իրենց ասածը։ Համենայն դեպս ես պատասխանատու կերպով հայտարարում եմ եւ կարծում եմ, որ մենք ուրիշ ճանապարհ այսօր ուղակի չունենք։ Մենք պետք է ոչ թե գերի դառնանք այս իրավիճակին, որ մենք ուրիշ ճանապարհ չունենք, այլ մի քիչ խելամիտ մոտենանք այս հարցերին, գնահատենք ճիշտ իրավիճակը, որևէ մեկը չի ասում, մենք դրանով դառնում ենք գուբերնիա, ոնց որ մեզ մեղադրում են շատերը, երբ որ խոսում ենք հայ-ռուսական ինտեգրացիայի։ Ճիշտ ասած, գիտեք ինչ, եթե բա դուք ուզում եք գուբերնիա, եթե պատմությունը նայենք, եթե պատմությունը նայենք, երբ որ գուբերնիա էր Հայաստան, էլի զարգանում էր, երբ որ հիմա է իբր թե անկախ, հա, ինչ անկախ չի, բայց իբր թե անկախ, մենք տեսնում ենք դեգրադացիա, հա, հիմա եկեք էլի համեմատենք, հա, նախ պետք չէր հասցնել այն վիճակին Հայաստանը, որ մենք ընտրեինք գուբերնիայի եւ վիլայետի արջը, այո, միչեվ, այո, իսկ եթե այսօր այդ վիճակն է, բնականաբար ընտրելու են գուբերնիա, ոչ թե վիլայետ։ Բայց մենք ձեզ հետ արդեն ընտրությունը կատարել ենք, եւ ես ուզում հիշեցնեմ մեր բոլոր հեռուստադիտողներին, ուղիղ 1 տարի առաջ այս օրերին մենք ձեզ հետ միասին հիմնադրեցինք մի շատ կարևոր շարժում, որը ապացուցեց իր ճշմարտացիությունը։
այս մի տարվա ընթացքում։ Մենք հիմնադրեցինք ուժեղ Հայաստանը, Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժումը, որի նպատակն էր Ռուսաստանի հետ ձևավորել շատ ծերտ, ամուր, վստահելի դաշինք, այն օրինակով, ոնց որ ձևավորեցին այս ընթացքում, այս մի տարվա ընթացքում ձևավորեցին վերջնականապես Ռուսաստանը եւ Բելարուսը, ստեղծելով միութենական պետություն եւ ստեղծելով միասնական բանակ, միասնական ռազմական դոկտրին, պաշտպանական դոկտրին, հա, ինչը որ ինչը մեզ համար շատ կարեւոր է, հա, ստեղծելով միասնական տնտեսական համակարգեր, միասնական էներգետիկ համակարգ, միասնական գյուղատնտեսական մթնոլորտ եւ գյուղատնտեսական ապրանք, ուրեմն շատ առանց որևէ խոչընդոտի ուրեմն վաճառվում է այս հսկայական շուկայում եւ այլ եւ այլ, մենք հրապարակել ենք 15 կետ, որի օգուտը մեր ժողովրդի համար ակնհայտ է եւ որևէ մեկը դեռևս չի փորձել այդ կետի շուրջ, ուրեմն այդ կետերի որևէ մեկի շուրջ մեր հետ բանավիճել, ասել, որ այդպես չէ։ Այդպես որ մենք մեկ տարի առաջ ձեզ հետ միասին հիմնադրեցինք այդ շարժումը, մենք ցույց տվեցինք այս մի տարվա ընթացքում, որ ինչքան մենք ուշանում ենք այդ հարցում, այդքան մենք կորցնում ենք, որտեղ մի տարվա ընթացքում արդեն մենք կորցեցինք հողեր, մարդկանց, հեղինակություն, տնտեսական կապիտալ, մարդկանց արտահոսք, հա, Հայաստանից, որոնք դուրս են գալիս, եւ այլ եւ այլ։ Այսինքն մեր ճանապարհը, մենք ոչ ասում ենք գուբերնիա, ոչ ասում ենք վիլայեր, մենք ասում ենք ուժեղ Հայաստան միութենական պետության մեջ, երրորդ պետությունը այդ Ռուսաստան, Բելարուս, Հայաստան միասնական դաշինքի մեջ։ Ես ողջունում եմ ձեր մեծ կատարած աշխատանքը, Պարոն Բաբուխանյան, ես չեմ ուզում մենք տարանջատենք մեր աշխատանքը։ Թեկուզ մեր, բայց ձեր արած դուք հիմնադիրների մեջ եք, ամենօրյա, հա, չարչարանքը այդ շարժման գործունեության արդյունքում, ես կարծում եմ, պետք է որ տա իր արդյունքները։ Մեր կուսակցությունը, ինչպես իր հիմնադրման օրվանից էլ, մենք միշտ գոհ ենք եղել Ռուսաստանի Դաշնության հետ բոլոր տիպի սերտ ինտեգրացիոն գործընթացներին, եւ այդ թվում նաեւ մեր հիմնադրած այս հասարակական շարժման, ուրեմն, գաղափարախոսությանը, եւ ես կարծում եմ, որ կգա ինչ որ մի ժամանակ, որ այս գաղափարները, որոնց շուրջ մենք խոսում ենք, կդառնան լուրջ քաղաքական պլատֆորմ Հայաստանի ապագա, հա, կառուցման եւ ապագա աշխարհակաղակական փոփոխությունների շեմին, եւ դրա համար ես կարծում եմ, որ այդ ժամանակը գնալով մոտենում է, բայց մենք պետք է կարողանանք մեր հասարակությանը զերծ պահենք հակառուսական այս հիստերիայից, որը հիմա բարձրացնում է առաջին հերթին, երկրորդ հերթին նոր արդեն մտածենք ինչպիսի Հայաստան են կառուցելու ապագա տասնամյակներում, որովհետեւ ելեմ շեշտում, Հայաստանը առանց Ռուսաստանի չի գոյատևի նույնիսկ մի քանի օր, մի քանի ժամ, ու քել ասում եմ մի քանի ժամ, ցավոք սրտի եմ ասում, բայց սա մեր հասարակության գիտակից զանգվածի մեծ մասը այսօր հասկանում է, ես վստահ եմ։ Տա աստված, որ ձեր ասած ժամանակը, որը մոտենում է, մոտենա շատ ավելի արագ, մոտենա այնքան արագ, որպեսզի մենք նոր կորուստներ չունենանք, եւ այս օպտիմիստական մտնորդում նաև երևի այսօր սահմանափակենք մեր զրույցը, հույս ունենալով շատ շուտով նորից շարունակել այս մեր երկխոսությունը։ Բոլորին շնորհակալություն, ձեզ շնորհակալ, հավերժ համար շնորհակալություն։